Kari amena love բանն է այս։ Իմ կարծիքով սրանից լավ բան էլ չկա։ Այսօր խոսում ենք իմ ամենասիրած ավտոներից մեկի մասին, BMW E92։ Չեխապեց E92 չի։ 93-ն է, Cabriolet-ն է։ Իմ կարծիքով ինքը աշխարհի ամենասիրուն ավտոն է։ Իրանից սիրուն չգիտեմ էլ ինչ կարա լինի։ Ես BMW եմ սիրում։ Ու չեմ կարա հիմա մի քիչ այնպես ճիշտ ասեմ, ճիշտն ասած, կներեք ինձ, բայց ես մեկա գովալու եմ այս ավտոն։ Չէ, լավ, չէ, լավ, այդքան էլ չեմ գովա։ Ինքը պրինցիպ իր թերություններն ունի, բայց մեկա տեսքը ամենասիրունն է։ Թերություն ունի՞ քո ավտոն։ Ինձ չեմ գցե։ Այս քո ավտոնը, ու ինքը մտածում է, որ իր ավտոն թերություն չունի։ Բայց ես էլ եմ ունեցել 90, որ ինքն է ասել, որ չունի։ Լա ար անթերիա։ Այս է Սև Կրիշկով մոտորն է, 3234 ձյաուր։ Ամենալավ մոտորներից մեկն է։ Ճիշտ է, Զավասկոյ ձենն է, բայց այնտեղ։ Քանի որ ես 90 արել եմ արդեն, սալոնի մասին ընդհանուր խոսացել եմ, բայց այս մոնիտորովն է ու մոնիտորովը շատ սիրուն է։ Ոնց որ 90-ը ստեղել, սրաննել այս ցիկլոպադիոմնիկները ահավոր դաժան են։ Դու ուզում ես դեմինը բարձրացնես կամ իջացնես, միշտ ինչ-որ ձեռդ կպնում է հետևինին։ Այս ավտոն Cabriolet-ն է։ Իմ կարծիքով ամենասիրունն է։ Ու եթե դուք առնում եք, ավելի լավ է, եթե ձեզ հարմար է Cabriolet-ը, ավելի լավ է Cabriolet-ը առնեք, բայց ուշադիր եղեք, որ կրիշը լավը լինի։ Իրա գնային մեջ կարելի է պրինցիպի իմ կարծիքով Mercedes C առնել 204 կուզով, բայց դաժե C-ն մի քիչ էլ թանկ կլինի։ Բայց այն որ մեկա C-ն իմ կարծիքով երբեք չի ասնի սրան։ Այսի այն որ ջահելական թույն ավտո է։ Քանի տերը մաքրությամբ զբաղված, ասեմ որ հետևում տեղը պրինցիպի իմ կարծիքով երևի երեխեքի համար ավելի շատ։ Դե իհարկե բոլոր ցիկլոպադիոմնիկները էլեկտրական են, նստարանները M են ու առնում եք իհարկե մենակ MR-եք։ Սա էլեկտրական է, հիշողության երկու ռեժիմներով, նստարանները տակացվող են 3 ռեժիմով։ Ռուլը շարժական է, բայց էլեկտրական չի։ Դու ես ավտոյից գոհ ես։ Լավ, հա։ Լինոր եմ առել, չէ՞։ Հələ չգիտեմ BMW քշել ինչ է նշանակում, ինչ կարգի ծախսա, չէ՞ ինքը։ Չգիտեմ։ Ոչինչ, ընթացքում կհասկանաս դրան։ Ես տենց արդեն ընկել եմ լեն դրա մեջ, պրինցիպի մայլ շարունակում եմ։ Եթե դուք ջահել եք, ուզում եք տարբերվող ջահելական ու ահավոր թույն ետացող ավտո, այնոր թույն գոնկեքի համար նախատեսված, իդեալական տարբերակա իմ կարծիքով, բայց եթե գտնեք լավը իհարկե։ Հազապագիշկա։